Արցախի պաշտպանության նախարարությունն այսօր հրապարակել է Ադրբեջանի դեմ ծավալված մարտերի ընթացքում զոհված ևս 43 զինծառայողների անուն ազգանունները։ Այսպիսով, սեպտեմբերի 27-ից վեր սկսված ռազմական գործողությունների ընթացքում հայկական կողմը հաղորդել է 771 զինվորների մահվան մասին։ Պաշտոնական Բաքուն իր ռազմական կորուստները չի բացահայտում, պնդելով, թե դա ռազմական գաղտնիք է։ Հայկական կողմի հաղորդմամբ, սեպտեմբերի 27-ից Ղարաբաղյան հակամարտության գոտում վեր սկսված ռազմական գործողությունների 24-րդ օրը վաղ առավոտից Արցախի հարավային ուղությամբ ծավալված ծանր մարտերից հետո ադրբեջանական ուժերը հետ են մղվել։ Հայաստանի պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանի խոսքով հայկական ուժերը դրսևորել են հմուտ եւ գրագետ գործողություններ։ Ըստ պաշտոնական աղբյուրների, ադրբեջանական ուժերը հետ են մղվել հարավում գտնվող թե Իշխանաձորի, թե Խուդաֆերի Ջրամբարի հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները իրենց գրագետ հմուտ գործողությունների շնորհիվ ձեռնարկել են համապատասխան միջոցներ եւ հետ են մղել հակառակորդի հարձակումը եւ հակառակորդը սկսել է նահանջել, ինչպես արդեն տեղեկացրել են վերջին ժամերի դրությամբ։ Հակառակորդը նահանջել է Խուդաֆերինի Ջրամբարի կողմեն, հիմնական գործողությունները ծավալվել եւ հակառակորդը սկսել է նահանջել։ Այս պահին մարտերը շարունակվում են, հակառակորդը կրում է մեծ թվով կորուստներ։ Հարավում մղվող թեժ մարտերի մասին լուրերի ֆոնին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր Facebook-ի իր էջում գրեց, որ ազգային հերոսի կոչման են արժանանում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Տիրան Խաչատրյանը եւ 5-րդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Փիլոյանը, որոնք վարչապետի խոսքով այսօրվա մարտերի ընթացքում փառքով են պսակել իրենց անունը։ Ադրբեջանն այսօր շարունակել է գրոհել նաև հյուսիսային հատվածում, որտեղ կիրառել է ավիացիա եւ հրետանի ազատության զրույցում կեսօրին հայտարարել էր Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Զակողվել է հակառակորդի բոլոր դրոհները, հաստատում նրանք կենթանի ուժի եւ տեխնիկայի մեծ կորուստներ։ Կարող եմ միանշանակ ասել, որ այնտեղ 1 սանտիմետրի զիջում նահանջ մենք չունենք։ Արցախի նախագահի խոսնակի այս հայտարարությունից հետո արդեն Շուշան Ստեփանյանը փոխանցեց, հյուսիսային հատվածում լայնածավալ մարտեր չկան։ Հյուսիսային ուղությունը մի դիրքային փոխհրաձգություն է, մարտեր լայնածավալ որպես այդպիսին չկան։ Կողմերը երկու անգամ մարդասիրական հրադադարի մասին պայմանավորվածություն են ձեռք բերել, մեկը հոկտեմբերի 10-ին Մոսկվայում, երկրորդի մասին էլ հայտարարեցին հոկտեմբերի 17-ին։ Երկու դեպքում էլ հրադադարը չի պահպանվել եւ կողմերը միմյանց են մեղադրել այն խախտելու համար։ Հայկական կողմը մեկ անգամ չէ, որ խոսել է այս պատերազմում Ադրբեջանին Թուրքիայի անթաքույց աջակցության մասին։ Այսօր էլ վարչապետ Փաշինյանն է Facebook-ի իր էջում գրել, որ պատերազմի ընթացքում Արցախի պաշտպանության բանակը շուրջ 1 տասնյակ թուրքական բայրակտար անօթաչու թռչող սարքեր է խոցել։ Խոսված սարքերի ոչ մեկը, սակայն պաշտպանության բանակի վերահսկողության տակ գտնվող տարածքներում չէին ընկել։ Կարծես վերջապես բայրակթարի բեկորներ ունենք, ինչից ակնհայտ է դառնում, որ այն արտադրվել է սեպտեմբերին, իսկ գերժամանակակից տեսախցիկը Կանադայում արտադրվել է հունիսին։ Ինչով է սա կարևոր։ Կոնկրետ փաստով ապացուցվում է Թուրքիայի անմիջական ներգրավվածությունը Արցախի դեմ մղվող ահաբեկչական պատերազմում եւ դրա նախապատրաստություններին։ Եվ այն երկրները, որոնք բայրակթարի համար անհրաժեշտ բաղադրամասեր են մատակարարում Թուրքիային, այս փաստի բերումով պետք է հետևեն Կանադայի օրինակին եւ կասեցնեն հետագա մատակարարումները։ Գրում է Հայաստանի վարչապետը։ Հայկական կողմը նաև շարունակում է ահազանգել, որ Ադրբեջանը արգելված զինատեսակ է օգտագործում եւ այսօր Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտից ոչ հեռու հայտնաբերվել է կասետային հրթիռ 260-ից ավելի պայթած ու չպայթած բեկորային ռումբերով։ Համաձայն հաղորդագրության, տարածքը, որտեղ հայտնաբերվել է հրթիռը, տնտեսական նշանակություն ունի։ Մոտակայքում ռազմական որևէ օբյեկտ չկա։ Կասետային ռումբերի որևէ կիրառում աշխարհում արգելված է եւ դրանք օգտագործելը բնակելի շրջաններում կարող է ավելացնել զոհերի եւ վիրավորների թիվը։ Պաշտոնական Բաքուն իր հերթին այսօր հայտարարել էր, որ թերթերի եւ աղդամի շրջանները գտնվել են հայկական հրետակոծության տակ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն իր հերթական տեսաուղերձում ասել է, թե ռազմական գործողությունները կշարունակվեն, քանի դեռ Հայաստանը դուրս չի բերել իր զինված ուժերը Լեռնային Ղարաբաղից։